Vivaro Express-ի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Հայաստանում ժողովրդավարության չափումները միայն ձեզնով չեն լինելու, հանձնաժողովը ըստ երևույթին կազմվում է իրավունքի ուժով։ Իմ հարցը ուրիշ է։ Եթե դուք գրում եք, որ ուսումնասիրելու եք COVID-ի դեմ պայքարի էֆեկտիվությունը, արդյոք դուք նաև ուսումնասիրելու եք եղած կարողությունները պետության այդ պահի։ Ինչպիսին էր օրինակ առողջապահական համակարգը, ինչպիսին էր ոստիկանական համակարգը, ինչ կարողություններ նրանք ունեին։ Այսինքն, եթե մենք խոսում ենք մոնիտորինգից եւ պոստմոնիտորինգից, ապա այդ հիմնական սկզբնական իրավիճակի ուսումնասիրությունը արտակարգ կարևոր է, որպեսզի հասկացվի ամբողջ տրամաբանությունը, որովհետեւ կան անգլերեն ասած founding legacies, ինչ որ տեղերից սկսվում է քննարկումը, հիմնասյուները։ Այդ դրանք ուսումնասիրելու է, թե չէ։ Ըստ տրամաբանության հանձնաժողովի կողմից։ Շնորհակալ եմ, պարոն Ավետիսյան, ձեր գիտելիքներով դուք ուղղակի շատ կարևոր եք եւ ես հույս ունեմ եւ ձեզ խնդրում եմ, որ անպայման անդամակցեք հանձնաժողովին։ Ես կարծում եմ, որ այդ դուք ինչ նշեցիք, դա պետքա ուսումնասիրության առարկա դառնա։ Այսինքն ինչ ենք ունեցել մեր ձեռքի տակ, երբ որ սկսել ենք պատերազմը, այսպես կոչված, եւ այդ ռեսուրսները որքանով ենք ուժեղացրել կամ որքանով ենք արդյունավետ օգտագործել։ Ես ուղղակի ուրախ կլինեմ, որ դուք լինեք այդ հանձնաժողովի անդամ։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, այդ դեպքը որոշենք։ Արձագանքի իրավունքով նաեւ մեկ այլ հարց եմ հնչեցնեմ։ Ի վերջո այդ ուսումնասիրությունները ամբողջապես հանրային կերպով դուք ներկայացրեք, այսինքն ինքը ամեն պահին ներկայացվելու է, այսինքն լինելու է մի պահ, որ գաղտնիացվելու է ինչ-որ մի մասը զեկույցի, կան այնտեղ ինչ-որ գաղտնիության սահմաններ, որ դուք հիմա պատկերացնում եք, դե ամբողջապես հանրային թափանցիկությամբ դրվելու է բոլոր հարցերի պատասխանները։ Ես կարծում եմ, որ ինչը հանձնաժողովը, երբ որ տեղեկատվությունը հավաքի, ուսումնասիրի, եզրակացությունների գա, այն ինչ որ կապված է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հետ, թվաքանակ, կազմ եւ այն բոլոր այն տեղեկությունները, որոնք գաղտնի են համարվում, հա, պետական գաղտնիք են համարվում, այդ մասով կարող է զեկույցը լինել գաղտնի, բայց կարծում եմ զեկույցի 98%-ը կամ 95%-ը պետք է լինի բաց հրապարակային, որ նաեւ այն սպարի բոլոր այն դժգոհությունները, որ այսօր կան, եւ բոլոր են եղած հարցերին պատասխանի, որոնք որ այսօր ամենօրյա ռեժիմով հնչեցվում են։ Այսինքն, եթե հանձնաժողովը չի տալու այդ հարցերի պատասխանը, այդ զեկույցով, հարցերը շարունակելու են մնալ եւ դժգոհությունները։ Հա, հիմա կամ պետք է հանձնաժողովը տա այդ հարցերի պատասխանը, ասի, ամեն ինչ լավ է ընթացել եւ ոչ ոք մեղավոր չի, որ սենց եղավ, կամ պետք է տա այդ հարցերի պատասխանը, ասի, այս մասը վատ է արվել, այս մասը անարդյունավետ է եւ դրա պատասխանատուն այս ինչ գերատեսչությունն է։ Խորհրդանը որպես քաղաքական մարմին, թող եզրակացություն անի կամ իմ քայլը դաշինքը, կարող է այդ զեկույցից հետո որոշի նախարարանի, կարող է այդ զեկույցից հետո որոշի գերատեսչության ղեկավարի հանի, կարող է այդ զեկույցը դառնա քրեական գործառույթելու հիմք, ինչ իմանամ, հանձնաժողովն է որոշելու, հանձնաժողովն է գրելու, հանձնաժողովն է գալու այդ եզրակացություններին։ Շնորհակալ եմ։